Հնարակալվում որ շարունակում եք հետևել մեզ ես դուք դիտում եք երկու լուրեր Աբราม Գասպարյանի այդ անհեթեթ ու քաղաքականապես տհաս մտքերի մարաթոնում Փաշինյանն առ խոսքը բայի առաջատար դիրքը Վերջին 15 օրում նա ֆաս հրամանեի չէր լի ռուսապարկերին պատերազմ տանուլ տված կերբարներին որպես խելոք դեմքով բայց ամբովանդակ մտքերով արդարացնեն իրեն մեդիանն էլ ողողեն թքհաճո թեզերով համատանցության խորտի քարտուղարը ազգային ժողով փողնախագահներից մեկը Փաշինյանն ու նրանց աջակցող հայտնի олиգարխը ամեն ինչանում են որպես ապրիլի 24-ին ընթരാճ Թուրանլամիշ եղող Թուրքիայի ու Ադրբեջանի դուրغان շարքային հարճի պատվածք թե դե իշխանությունն ինչ դիրքով ու հաճախականությամբ ինչի դիմաց կլիզի Թուրքի վոտկերը իր խնդիրն է բայց թrkաբարու այդ կենցաղը փորցել մեր ժողովրդի գլխին փաթաթել երազում անգամ չեն տեսնի սկզբից ներողամիտ լինելու արշավ հետո տեսան որ գաղափար նամուլ է իրենց մտքիպես փոխեցին անունը դրեցին տնտեսական զարգացում կոմունիկացիաններ հետո էլ վերաբերմունք պետք է փոխենք Թուրքիայի եւ Ադրբեջանի նկատմամբ հիմա էլ 5 տարին մեկ երկամսյակ կամ երառամսյակ զորահավաք կազմակերպել այսինքն Նորմալ բանակ ունենալու փոխարեն ունենան մի 15-20 հազարանոց կանոնավոր զորահավաք չկազմակերպող Թուրքի ոդկերի տակ <th>ալե կողմից զանգված։ Ինչ անհետացան մասին է խոսքը։ Նախ դիտենք Գարնի Մուտաֆյանի պատրաստած ինֆորմացիոն տեսանյութը, որից հետո կփորձենք հասկանալ թեմայի բոլոր դիտանկյունները։ Նիկոլ Փաշինյանը ոթեβαցողնում հերթական նախընտրական փուչիկը ուզում է իր ասելով ծառայությունը գրավիջ դարձնել երիտասարդների համար։ Ժամկետային ծառայության համակարգը ընդհանրապես պետք է փոխվի։ Մենք պետք է մտածենք, որ ժամկետային պարտադիր զինծառայությունը ժամկետեայականորեն կրճատենք, ասենք տարբեր գաղափարներ կա, կքննարկենք։ Օրինակ կա գաղափար, որ պետք է լինի, ասենք օրինակ 5 տարին մեկ 3 ամսյա կամ 2 ամսյա ծառայություն ըստ փորձագետի ամտածված ու լղոզված հայտարարությունը որով Փաշինյանը տալիս է հերթական պոպուլիստական կուտը Ժամկետային ծառայողը 3 ամիս, 5 տարին 1 3 ամիս ծառայի նման պրակտիկա չկա գույություն աշխարհում հատկապես այն երկրներում որոնք որ շրջափակած են ճշմամիներով իսկ իշխանության վերարտադրության գինը վճարելու է բանակը, ոչ թե Իմքայլականները գեղեցիկ փաթանթավորմամբ գრავում են մարդկանց ուշադրությունը զինված ուժերին է հասնում հերթական ցավոտ հարվածը։ Այն ուժերը, որոնք մենք նախապեսում էինք Արցախում ռազմական տարբերч բնույթի խնդրել ստանամար, նրանք պետք չի գտնվում Արաստանում, նրանք պետք է նոր մարդական պատրաստում առավել բարձր մակարդակով ցանկացած պարագայում կարողanak խնդիր դուձել նայե արցախի տարածքը Արցախում դադարեցրել են զորակոչը կամ ռազմական ռեսուրսի մեծ խնդիր իսկ այս ամենի ֆոնին ժամկետային զինծառայողների ծնողներն են պահանջում են ժամկետից շուտ զորացրել արցախում ծառայողներին մեր երեխի մեջ շատ ցավիներ տված կա մենք պահանջում ենք որ մեր երեխերին գոնե գոնե գոն ժամանակի շուտ կորպես ղարախուսան կրջադում են են Վերեն մենք մեր երախեկին մեր զերով բուժանումներ են ենք։ Փորձագետի խոսքով նման ցույցեր նախкинуմել են եղել, բայց դրանք ուղորթել են կոնկրետ կազմակերպություններ, որոնք երբեք հասարակության մեջ չտիրաժավորվել, սակայն հիմա վիճակն այլ է՝ կա երկու ցորձած բարե հովանական մթնոլորտ։ Եվ այստեղ ով էս խոսի նկատմամբ համոստացան բավական իշխանությունն էլ չտեսնում, չլսում, չխոսում, իսկ լրությունը համազայնության նշան է։ Պետության, ձակամ կառավարության ձայն չանելը ես դիտարկում եմ լուր համազայնություն եւ նույնիսկ դիտարկում եմ, որ սա ողորтвоած է եւ ոչ միայն ցնողների այս քայլը, այլ նաեւ պաշտամունքի նախարարության վարչական շենքի դեմ ողոգի օկցիաները եւ ըստաց բոլոր նմանատիպ օկցիաները ես համարում եմ ողորтвоած հենց իշխանության ներկայացիչների կողմից։ Բանակը պետության կարմիր գիծն է, որը պետք է պահել, բայց փորձագետներն ասում են, ներկայ իշխանությունը դրա համար չունի ոչ ռեսուրս, ոչ կadrer, ոչ կարողություն եւ որ ավելի վատ է ոչ էլ ցանկություն։ Գառնում Թաֆյան, Արտյոմ Նահապետյան, Արմյոս։ Հերթական շուշա կոնֆետը, բայց ճրտճռան ու գույնզգույն թղթով։ Փաշինյանի ապակերածումներն ամեն ինչի վերաբերյալ են սիրողական, եթե հարցը վերաբերում է պետությանն ու անվտանգությանը նա օրինակ քարքրայի հետ կռիվ տվող ռոկման ջրի եւ պաստվաստանի թի բարարտանյութի կարիք ունեցող գյուղացու մոտ կարող է խոսել համալսարանների շենքերը վաճառելու մասին եւ այդքանն ասի ընդամենը խելացի մարդու տպավորություն թողնելու համար նկատելեք որ Փաշինյանի վարկը նման է ամանորին Մի անգամից մի քանի խաղալիք ստացած երեխայի ողվածքին, որը չգիտի որ խաղալիքը բացի, խաղա ու ցույց տա հյուրերին։ Տուն եկած ամեն հյուրի մի անգամից կարող է բոլոր խաղալիքները ցույց տալ եւ ուրախանալ դրանցով։ Դե ճափահար շյուրն էլ ստիպած է լինելու շփտալ ու գովել ասել այդ ի՞նչ լավ խաղալիք է, բալես։ Եթե Փաշինյանը թվում է, որ մեր ժողովուրդը հիմար է, ապա թող կողքի թաղում խաղա։ Եթե միտումնավոր է անում, իսկ ես համոզված եմ, որ հաստատ այդպես է։ Եթե միտումնավոր է անում, որպես է հայկական բանակը քանդի։ Հայաստանը դառնի բանանային պետություն, որտեղ նրա սրտի олиգարխները Երևանը կդարձեն թուրքական ülkերի եւ ադրբեջանական սոկարի մտակարարման կետ, չարաչար սխալվում։ է. Նիկոլի դարաշրջանը կավարտվի, թե ո՞չ, հարց է։ Նա այսօր կավաղը կա չի լինի, ինչպես բոլոր աշտոնյանները, որոնք նախկինում էլ պատկերացում էին, թե իրենց իշխանությունը հավերժ է։ 1000 ու մի Փաշինյան կանցնեն, կգնան։ Մեր պետությունն ու հայրենիքը կմնան։ Փաշինյանի քաղաքական կյանքը փուչիկի պես է։ Մեկ վերևեր թռնող, մեկ էլ մեկ ասրի ծակոցից շուտ դրակող։ Այդ տեսակը մեր ժողովուրդը լեգիտիմացրեց վերջին ընտրության ժամանակ եւ կանաչ լույս տվեց մի մարդու, որը շարքային ստախոս է, հախուրը ամբոխահաճո եւ խոսքի արժեքը չհաշվարկող։ Իհարկե լավ որից չէ որ մեր ժողովուրդն է ընտրեց նրան։ Եթե նախկին իշխանությունները բոլոր նախտիր աշխատանք տանային դատարանից ոչ միով հիվանդանոց փողոց ու դպրոց նորմալ աշխատեին, նիկոլիզմը հարուստ չեր առնի նիկոլիզմը մետաստազ է մեր պետության համար ապագայ մասին խոսելու համար նախ պետք է ճիշտ սերտել մեր անցած ճանապարհը ճիշտ եւ օբյեկտիվ անվախ գնահատականներ տալ ընդունել որ մեր պետություն ձևավորելու մոտ 30-ամյա ջանքերում այնպիսի սխալներ ենք թույլ տվել որ այսօր քաղաքական գաջաճ մտկեր արտա այդողը կարող է որ ցերեկով մեր արխիվ կանգնել եւ հայտարարել թուրքիններենք եջան ձեթ ու բենզին կստանանք առանց հաշվարկել նման անհետեցության քաղաքական եւ անվտանգային հետեվանքները Նիկոլայը չհավատալով որևէ իզմի այդուհանդերձ վերակենտանացրած նիկոլիզմը այդ երևույթն ու հայկական լինելելությունը նիկոլիզմի եւ հայկական լինելելության անհամատեղելի են արտաքուստ ճկուն միտք ու դիվանագիտություն է խաղում բայց ներքուստ իսպար վերածվում է հայկական պետության նյունիտը։ Զգացմունքները դիվանագիտության մեջտեղ չունեն։ Սա գիտի քաղաքականությունից ու միջազգային հարաբերություն էս մի փոքր հասկացող մարդը։ Այնտեղ միայն ու միայն 4 պրագմատիկ պետական շահն է։ Հիմա նիկոլիզմի հիմքում հայկական պետական ու անվտանգային շահը չէ։ Բացակայում է։ Որովհետև օթոմ փուչիկներ բաց թողնել աշխարհին դուր գալու համար ճապաղ մտքեր արտահայտել փորձել դեմոկրատ երևալ բայց իրականում հայկական բանակ կործանել կրճատել հետո ու ուցը վերածել ռազմական միգնդի նշանակում է իրականացնել անկարայի եւ բաքվի ծրագրերը турքին է կուզում ճանաչել այդպես չենանում ասեք ասեք հաստատ ձեզնից 10000 գլուխ ավելի լավ իմացողներ կան Այլ հարց է որ ձեր տերերից ստացել է հրահանգ որ պեսի տարածաշրջանում Հայաստանը պրոբլեմ չստեղծի որևէ մեկի համար։ Փապուկ ուժ եք ուզում ստեղծել։ Դրա համար մշակութային ախարարություն չեմ փակում։ Ոչ էլ բանակ վերացնում, ոչ էլ դպրոց կանձում արդյականացման անվան տակ։ Եթե դες թվում է որ ապիկարների այս թիմով կարող եք դիցուկ Կաթար պետության 2008-17 թվականների ներսը ստանձնել մերձավոր արևելքում կամ Իրանի դերը 2010-2018 թվականներին եւ այդ պետական ներգրավվածությունը Սիրիայում, Իրաքում եւ Լիբանանում ապա չառաչար սխալվում եք։ Որովհետեւ ի՞նչն եք այդքան մտաավոր կամ բնական ռեսուրս։ Ո՞չ էլ կաթարի դեպքում Միացիալ Նահանգների նոմապապը։ Իսկ եթե կաթար չեք, ո՞չ էլ Իրան կամ Չինաստան։ Որը մեն ինչպես ձեր տոտեմն է սիրում ասել, հանդիստ նստեք ձեր տեղներդ եւ աշխատեք։ Այսինքն դուք չէ, այլ ձեզնից հետո եկող ցանկացած պետական ամետ իշխանություն, պարտավորել ռելսերի վրա դնել մեր դիվանագիտությունը, վերականգնել մեր կապերը Ռուսաստանի հետ, լրջորեն աշխատել Իրանի եւ Պեկինի հետ եւ նրանցից սովորել փափուկ ուժի քաղաքականության հիմնադրույթները եւ իրականացման մեխանիզմները։ Բոբիկ առանց որևէ արտադրանքի դռները բացել Թուրքիա եւ Ադրբեջանի առջեւ առանց հաշվարկելու անվտանգությունը ավելին բանակ քանդելով նվազագույնը պետք է լինել լուզեր ես իհարկե հիասկանում եմ որ Փաշինյանի քաղաքական ամենաբսուրտ միտք հառայնացել պետք չէ առավելևս որ նրա մտքի գուառների մասին խոսելով Ինչ որ ձև լեգիտիմացնում ենք նրա ապոլիտիկ դատողությունները, որոնք զուրկ են գիտականությունից, փաստահեն չեն, մանկապատանեկան յերազախապություն են հիշեցնում։ Փաշինյան անձជា այստեղ ըտանգը այլ այն խակ մտքերը, որոնք կարող են երկիրը տանել կործանման։ Անվտանգության առընչությամբ, որ սոսափարկերը խոսում են, մի հարց է առաջանում մտքիս։ Ռուսաստանին առաջարկում եք գալ Սյունիկ եւ բազա ստեղծել։ Իհարկե Ռուսաստանի այդ մեր ճակատների համատեղ պաշտպանությունը բխում է մեր երկրի եւ համատեղ շահերից։ Իհարկե կարելի է համատեղ պաշտպանության օրակարգն ընդլայնել, բայց դա չի կարող ոչ մի կերպ հին քանդի սանալ, որ մեր պաշտպանության եւ անվտանգության առաջնահերթությունները չհասկացող Պաշտոնյան Փաշինյանը կանգնի ու ասի՝ «Բանակ պետք է կրճատել»։ Ենթադրենք Ռուսաստանի հետ մեր պայմանագիրն ընդլայնում ենք եւ դա արվում է մի մարդու կառավարման շրջանում, սա կարևոր հանգամանք է։ Երբ այ ռուսական հարաբերությունները Կրեմլից ներքև պարզապես գոյություն չունեն։ Պատկերացում եք, որ մի գեղեցիկ օր կարող ենք հartնանալ եւ Փաշինյանից լսել հետեւյալ խոսքը՝ ուղղված ռուս խաղապահներին կամ համատեղ պաշտպանություն իրականացող զինվորականներին։ Ես այսեմ ձեզ հravirել այստեղ։ Ես էլ ձեզնից պահանջում եմ լքել Հայաստանի տարածքը։ Կարելի է նման արկածախնդիր մարդ ու վստահել մի ամբողջ երկրի անվտանգության բանաձևի մեջակումը։ Մի մարդու որն իր անճարակ թիմով չի հասկանում կամ միտումնավոր չի հասկանում Հայաստանի geopolitical դերը տարածաշրջանում եւ մեր անվտանգության բանալիները ուզում է հանձնել Թուրքին։ Նիկոլիզմը հայկական զույգ պետությունների հայկական լինելյութիան, ապագայի եւ իմունիտետի ամենամեծ թշնամին է։ Նիկոլիզմ նշանակում է պոպուլիզմ, հակազգային, հակապետական ծրագրերի անվրեպ իրականացում։ Նիկոլիզմ նշանակում է փակել հայկական պանջատիրության edge-ը, Թուրքիայի եւ Ադրբեջանի այդ մտնել չաշխարթված հարաբերությունների tunel, որտեղ տնտեսական թվացյալ օկուտները հաստատ քիխտելյուն հայկական անվտանգությունը մեկ ընդ միշտ։ Նիկոլիզմին ամենամեծ ապտակը հասրեց մեր զոհված տղերքից մեկի հarasata-ը երբ հրաժարվեց Փաշինյանի ծաղիկներից եղբորորթու Շիրիմին մոտենալիս։ Սեփական իշխանությունը վերարտադրել քաղաքականության մեջ բնական Երևույթ է։ Ստել արդեն ծովորենք երկար ժամանակ բայց մի ամբողջ պետության ու ժողովրդի անվտանգությունը խաթարել հանուն աթորի անթույլատրելի։ Բանակը իշխանության PR-ի օբյեկտը չէ։ Ոչ էլ սեփական խաթարված իմիջը վերականգնելու, ինքնահաստատվելու արտահերթ ընտրություններում քվե մուրալու ակցիա։